Քույրս արա ամեն ադելուցունը սրդի քենտչունը ասումի անգլերացի նշանավոր գրող բայրնը ցելի բալավա շահավուր աստված մովսես մարկարեին տասնաբանյա պատվիրաններովը հանգեց։ Մինչ բանիր հովանես ավետարանչի գրում է նա որ եղբոր ադում է մարտաշپانը որովհետև սպանության սկիզբը ադելությունն է մարտն ադում է աբա սպանում մարտաշپانությունը կայենից սկսեց որ ներ եղբորը ապելին խապելով սպանեց Կայենի գործերը չար էին։ Իսկ Աբելինը բարի։ Աբելը ծառայած էր Աստծո եւ իր ծնողների կողմից։ Դրա համար Կայենն ատեց իր եղբորը։ Ադարությունը եղավ բոլորի մեջ քրիստոսը պատճառը։ Նրանից նախանձից ծնվեցին քենն ու ոխը, իսկ ոխի գալությունից նեղությունը խაფելն ու ստուտ խոսելը։ Որոնք էին Կայենի յոթը մեղքերը։ Աստուն իր բդուղներից եւ երկից ваты ու անպետքը նվիրեց։ Նախանձեց Ատից Նենգությամբ խապեց իղպորը, սpanեց, որպես առաջին ոչ որ ճրագոր չար օրինակ եղավ աշխարին, եւ Աստված հարցրեց, թե ուր է քո եղբայր Աբելը։ Նասածեց ու ասաց. «Չգիտեմ»։ Աստված նրան հարցրեց, որպես զղջալով մեղա ասեր, «մինչնա ադելության պատասխանեց. «Միթե ես իմ եղբոր պահակն եմ»։ Աստված ասաց. «Այդ ինչ արեցիր, քո եղբոր արյան կանչը երկրից բողոքում է ինձ»։ Աստված յոթը բաժյուղարկեց Կայենի վրա։ Մարդասպանը կայինի վրա նշան դրեց։ Նա ով կսպանի կայինին 7 նաբադիկ վրեժի կարժանանա։ Եվ Տեր Աստված նշան դրեց կայինի վրա, որเปզի ոչ ոք ով հանդիպի նրան չսպանի։ Ադալությունը ծննաբանող մի կեցվածք է, որը մարդ ունենում է որևէ անձի նկատմամբ, երբ նրան սիրելուց դաثارում է ու ցանկություն է ունում ունենում հարվածելու։ Նրա համար արագագիծը գրում է, հաղարագություն ադալություն է գերում։ Ազդելությունը բազմատեսակ մեխքերի դուրն է։ Մարդավանտն այնտեղ են գալիս ազդասիրությունն ու փառասիրությունը։ Մարտիկ հաջող անիրավ տեղն են իրարադում։ Այս իրավույթը նոր չի, հնուցիվեր գոյություն ունի։ Աշխարհը այնպես մի վիճակে է դացել, որ մարտը ուզում է իր կամքը պարտադրել դիմացինի վրա։ Մարտիկ ամենից յուտական զորության մեջ են ուզում տեսնել, նկատելով որ ապրելու համար յուտ է այականը։ Եթե չեն կարողանում նյութաբես գծել դիմացինին, սկսում են ադել նրան գուացում տալու համար իրենց փարասիրուց։ Ադելությունը թույնի է նման։ Մարդը եթե այդ թույնը չկարողանա իր անձի մեջ ներարկել եւ նրան սփանել անպայմանորեն այդ նյութից ինքը ծնավորվի ու իրեն սփանի։ Ադելությամբ լծված անձը ավելի վնասում է իրեն քան ատողին։ Արդար մարդը ոչ մեկին չի ատում որը դեպի սանտորիք կյանքում ադելությունը մարդկային չէ։ Մեր դերը ոչ մեկին ճատեց, սաստեց, խարազանեց, սիրեց եւ առանց ադելու ու առանց իր սկզբունքի չեղvelու խաչ բարձրացավ։ Գամովին մաղրեց, սակայն փարիսեցիների փարಾಸիրութիւց եւ եսասիրութիւց խաղալիք ճեղավ։ Ոչ ոչ ի կարող մի անգամից բարին եւ չարը սիրել։ Միաժամանակ Աստուծուն եւ Սատանային ծաշտել։ Ադելությունը Չարիկի արմատն է։ Այն արմատը, ինհանելու կարողություն ունեցող միակացինը սերն է։ Չպետք է ադել մարդկանց, այլ պետք է ադել Չար սովորությունները։ Ոստի այն քրիստոսյաները, որոնք իրար ադում են, մարդասպան են։ Բոլորս էլ քույրեր ու եղբայրներ են, քանի որ նույն ազանում ենք մղրծած ու արարչին որպես հայր ենք ընդունում։ Ուրեմն, մի ադե գիրար, մի նախանձեք, մի չարախոսեք։ Ողմիպահեք։ Մի անարգեք, այլ սիրեցեք, ներեցեք եւ օգնեցեք իրար, հաճոմ եւ միշտ եւ habitianus אבידניץ։ Ամեն։